Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մեզ հետևող հարգելի քաղաքացիներ, ում հատկապես հետաքրքիր կլինի ազգային ժողովի մեր հանձնաժողովի գործունեությունը, ակնկալելով ավելի բարեկեցիկ կյանք։ Աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի գործունեության ոլորտը շատ բավականին ընդգրկուն է և ներառում է այնպիսի ոլորտներ, ինչպիսիք զբաղվածությունը, աշխատանքը, արհեստակցական միությունները, սոցիալական ապահովություն, հաշմանդամության հիմնահարցեր, ժողովրդագրություն և սրա հետ կապված օրենսդրական նախագծեր։ Բնականաբար հանձնաժողովի աշխատանքը չի սահմանափակվելու միայն նախագծերի վերաբերյալ առաջարկություններ ներկայացնելով, այլ կլինեն նաև համապատասխան ոլորտի և ազդագիր համայնքների շահագրգիռ քննարկումներ, աշխատանքները կկազմակերպվեն հանձնաժողովի շատ ավելի ներառական, որպեսզի նախագծերը սկզբնական կամ մշակման նախագծման փուլում անցնեն կարգավորման ազդեցության գնահատում այն հաշվառմամբ, որ հետագայում ազդագիր հանրույթը կամ այդ համայնքը կարողանա ճիշտ գնահատել հիշյալ նախագծերի դրական ազդեցությունը և ակնհայտ լինի կյանքի որակի փոփոխությունը։ Այս հանձնաժողովի գործունեությունը սերտորեն առնչվում է նաև այլ հանձնաժողովի գործունեության ոլորտների հետ, ինչը նշանակում է, որ հանձնաժողովը մեկուսացված չի աշխատելու, այլ լինելու են միջհանձնաժողովային համագործակցություններ բոլոր հատվող ոլորտներում։ Եվ ես հիմա ուզում եմ մի փոքր հակիրճ ներկայացնել կոնկրետ ոլորտներում մեր արած անելիքները, մեր արած ուրեմն միջոցառումները, հետագա մեր անելիքները և ընդհանուր պատկերացումները այս կամ այն ոլորտում ներգրաված բաղադրիչի վերաբերյալ։ Մասնավորապես շատ կարևորում եմ, որ նախորդ ժամանակահատվածում սոցիալական ապահովության ոլորտում քայլերն ուղղված են եղել ոչ միայն կենսաթոշակների, նպաստների և աշտավարձի բարձրացմանը, այլ նաև օրենսդրական փոփոխությունների արդյունքում դյուրինացվել է դրանց ստացման մեխանիզմները։ Սոցիալական աջակցության ծրագրերը հիմնվելու են սոցիալական կարիքի գնահատման և դրան համաչափ սոցիալական ծառայություն տրամադրելու սկզբունքի վրա, խրախուսելով անձի սոցիալ-տնտեսական ակտիվացումը։ Կենսաթոշակառուների և նպաստառուներին մատուցվող ծառայությունների որակը բարձրացնելու, ինչպես նաև կենսաթոշակների և նպաստների նշանակման վճարման գործընթացը օպտիմալացնելու նպատակով կատարելագործվել է օրենսդրությունը, ընդլայնվել են առցանց եղանակով մատուցվող ծառայությունները և այս ոլորտում հարկ է նկատել, որ նախորդ տարի պատգամավորական օրենսդրական նախաձեռնության արդյունքում սահմանվեց նաև մի փոփոխություն աշխատանքային օրենսգրքում, ըստ որի գործատուները իրենց աշխատողներին աշխատավարձի վճարումը ինչ որ թվից բարձր աշխատողներ ունենալու պարագայում պիտի կատարեն անկանխիկ եղանակով։ Այս նույն անալոգիայով նաև փոփոխություն կատարվեց օրենսդրությունում և որպեսզի ավելի հասանելի դառնան և մատչելի լինեն նպաստներն ու թոշակների ստացումը, սահմանվեց, որ կենսաթոշակների վճարումը այս տարվա հունվարից մեծ քաղաքներից սկսած, այնուհետև ծրագիրը կիրականացվի ողջ հանրապետությունում, կենսաթոշակների և նպաստների վճարումը իրականացվում է անկանխիկ եղանակով։ Օրենսդրական հետագա փոփոխությունները նաև հնարավորություն կտան ազատվել այն օրենսդրական պարտականությունից, ըստ որի կենսաթոշակ կամ նպաստ ստացող քաղաքացին պետք է ֆիզիկապես ներկայանա ազգային օպերատորին կամ բանկ իր գոյության փաստը հաստատելու համար, այս ուղղությամբ կներդրվեն որոշակի հեռավար ուրեմն ծանուցման գործիքակազմ, որի համար դեռևս անհրաժեշտ են ենթաօրենսդրական ակտեր։ Այսինքն օրենսդրական հիմքը արդեն կա, օնլայն հեռավար ծանուցման սպասում ենք կառավարության ենթաօրենսդրական ակտերին։ Հարկ է նկատել, որ 2019 թվականի հունվարից 40%-ով ավելացել է նվազագույն կենսաթոշակը։ Սահմանվել է նվազագույն կենսաթոշակի չափը, այն է 25500 դրամ, ինչը նշանակում է, որ դրանից ցածր որևէ նպաստ այլևս չի լինելու։ Միաժամանակ դրան հավասարեցրել ենք ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում նպաստի չափը, դարձնելով 26500 դրամ, իսկ կերակրողին կորցնելու դեպքում նպաստի չափը դարձել է 18 տարին չլրացած երեխայի համար դարձել է 90000 դրամ։ Բարձրացվել է աշխատանքային և զինվորական կենսաթոշակի չափը, աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը,
Հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափերը առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց համար 27-ից մինչեւ 40,000 դրամ։ 20 թվականի հունվարի 1-ից շուրջ 23.6%-ով ավելացել է ամսական նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնելով 68,000 դրամ։ Շատ կարևորում ենք նաև քաղաքացիներին մատուցվող ծառայությունները մեկ պատուհանի սկզբունքով իրականացնելու մեխանիզմը, որի համար օրենսդրական հենքը ամբողջությամբ ապահովեց 2020 թվականին, ստեղծելով բոլոր ուրեմն 4 գործառույթները մեկ պատուհանի միջոցով իրականացնելու մեխանիզմը, որն այս տարվա գարնանից սկսվեց հաջողությամբ գործարկվել։ Խոսքը վերաբերում է միասնական սոցիալական ծառայությունների համակարգին, որն իր մեջ ներառում է նախկինում գործող սոցիալական աջակցության, զբաղվածության, սոցիալական ապահովության ծառայության տարածքային կենտրոնները եւ բժշկասոցիալական փորձաքննական հանձնաժողովները։ Այս փոփոխությունների արդյունքում յուրաքանչյուր անձ եւ ընտանիք իր սոցիալական կարիքներին համապատասխան սոցիալական ծառայությունների ամբողջ փաթեթը կստանա մեկ պատուհանից։ Ոլորտի կարևոր խնդիրներից է նաև հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությունը եւ նրանց հասարակության ինտեգրման մեխանիզմների ապահովումը։ Այս ուղղությամբ հարկ է նկատել, որ այս տարվա հուլիսից արդեն ուժի մեջ է մտել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին նոր օրենքը, որն ամբողջությամբ համապատասխանում է թե սահմանումների, թե կարգավորումների առումով հաշմանդամություն ունեցող անձանց ՄԱԿ-ի կոնվենցիային եւ որոշակի նորամուծություններ են նաև կատարվել այս փոփոխությամբ, մասնավորապես սահմանվել է, որ դրվել է պահանջ, որ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներն ապահովվել ունիվերսալ դիզայնի սկզբունքի համաձայն, իսկ դրա անհնարինության դեպքում սահմանվել են դրույթներ խելամիտ հարմարեցումների համար։ Այս ամենը անհրաժեշտ է, որպեսզի մատչելի լինի եւ ֆիզիկական միջավայրը եւ տեղեկատվության հաղորդակցումը հաշմանդամություն ունեցող անձանց։ Օրենքով արգելվել է հաշմանդամության հիմքով խտրականությունը եւ շարունակվելու են աշխատանքներ տարվել, այդ թվում նաև անհրաժեշտության դեպքում օրենաստեղծ հիմք ստեղծել, հաշմանդամության հիմքով խտրականությունը բացառելու կյանքի բոլոր ոլորտներում, ապահովելու հաշմանդամություն ունեցող անձանց հատուկ հաստատություններից դուրս անկախ կյանքի եւ համայնքում ներառվելու իրավունքի իրացմանը։ Այս նպատակով բարելավելու ենք արդեն գործող աջակցման միջոցների տրամադրման, զբաղվածության ծրագրերը, մյուս կողմից նաև խթանելու ենք, խրախուսելու ենք գործատուին իր աշխատանքներում ներգրավելու հաշմանդամություն ունեցող անձանց եւ աշխատատեղերը հարմարացնելու այդ անձանց համար։ Այս դեպքում պետությունը նաև աջակցող ծրագրերի միջոցով փոխհատուցում կտրամադրի գործատուին կատարած գործողությունների արդյունքում ստացված ծախսերի համար։ Ստեղծվել է նաև օրենսդրական հիմք, ըստ որի հաշմանդամության գնահատման նոր մոդելի է անցում կատարվել, ըստ որի անձի կարիքների բազմակողմանի գնահատումը իրականացվում է ֆունկցիոնալության գնահատման արդյունքում։ Հարկ է նկատել, որ այս օրենսդրական փոփոխությամբ նաև իրավունք է վերապահվել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով կամ շահերի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպություններին իրականացնելու երրորդ անձի իրավունքների պաշտպանություն դատարանում։ Դուք գիտեք, որ այսօրվա գործող իրավակարգավորումների շրջանակում հասարակական կազմակերպությունները, բացի բնապահպանական կազմակերպություններից զրկված են դատական մատչելիության իրավունքից, ինչը նշանակում է, որ նրանք չեն կարող ուղղակի իրենց շահառուների անունից հայց ներկայացնել դատարան շահերի պաշտպանության համար։ Այս փոփոխություններով մենք ուրեմն տվել ենք հնարավորություն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով զբաղվող կազմակերպություններին անմիջականորեն դիմելու դատարան։ Զբաղվածության ոլորտում շարունակելու ենք այն ծրագրերը, որոնք միտված են եւ բարենպաստ միջավայր ձևավորելու եւ նաեւ խթանելու աշխատաշուկայում ոչ մրցունակ քաղաքացիների զբաղվածություն ձեռք բերելուն։ Նաեւ զբաղվածության միջոցառումները միտված են
ընտանեկան եւ սոցիալական նպաստ ստացողների շրջանում որոշակի աշխատատեսակներով զբաղվելու դեպքում չզրկվելու պետական աջակցությունից խոսքը վերաբերում է զբաղվածության այն ծրագրերին, որն իր մեջ ներառում է սեզոնային աշխատանքով զբաղվելու մեխանիզմը։ Դուք գիտեք, որ աշխատանքային օրենսգրքով եւ կառավարության որոշմամբ սահմանված է այն աշխատատեսակների ցանկը, որոնք համարվում են սեզոնային, պայմանավորված բնակլիմայական պայմաններով եւ կարող է տևել ոչ ավել 8 ամիս եւ պրակտիկան այնպիսին էր, որ որևէ քաղաքացի, ով համարվում է ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստացող, եթե ձեռք էր բերում նման սեզոնային աշխատանք, ապա նա զրկվում էր ընտանեկան նպաստից։ Կատարված փոփոխությունների արդյունքում, եթե քաղաքացին ձեռք է բերում սեզոնային աշխատանք սահմանված պետության կողմից, ապա նա չի դադարում ստանալ նաև սոցիալական եւ ընտանեկան նպաստը, ինչը նշանակում է, որ քաղաքացին չի խորշի աշխատանք ձեռք բերելուց այն մտավախությամբ, որ այլևս չի համարվի նպաստառու։ Ոլորտի օրենսդրական կարգավորումները միտված են լինելու խթանել զբաղվածության աջակցության ծրագրերի միջոցով աշխատանք փնտրող քաղաքացիների մրցունակության բարձրացմանը, միջոցներ կձեռնարկվեն բարձրացնելու զբաղվածության կարգավորման պետական ծրագրերի հասցեականությունը, ապահովելու աշխատաշուկայում երիտասարդների հաշմանդամություն ունեցող կանանց, փորձառություն չունեցողների եւ ոչ մրցունակների ուրեմն խթանումը, այսինքն փոխառնչությունը կրթություն եւ աշխատաշուկա մեխանիզմի բարելավման միջոցով։ Իսկ երեխա ունեցող ծնողների համար կբարելավեն աշխատանքը եւ երեխայի խնամքը համատեղելուն ուղղված աջակցող միջոցառումները, ինչպիսիք է օրինակ դայակ պետությունից ծրագիրը։ Խոսելով զբաղվածության մասին կարևոր է շեշտել, որ մարդու բարեկեցության հիմնական գործոնը աշխատանքն է եւ նրա զբաղվածությունը։ Սահմանադրությամբ ամրագրված է, որ յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի ազատության իրավունք եւ այս իրավունքն ապահովելու համար պետությունը պետք է ձեռնարկի քայլեր նաեւ պաշտպանելու այդ աշխատանքը, սակայն վերջին ուրեմն 2013 թվականից մենք երկրում ունեինք մի իրավիճակ, երբ որ տեսչական բարեփոխումների արդյունքում ուրեմն աշխատանքի պետական տեսչությունը, որը ստեղծվել էր ԱՄԿ-ի Աշխատանքի պետական տեսչության համակարգի մասին կոնվենցիայի հիման վրա այդ տեսչությունը լուծարվել էր, ինչը նշանակում է, որ աշխատողների խախտված աշխատանքային իրավունքների միայն դատական պաշտպանության մեխանիզմներ այլևս մնում։ Կատարված տեսչական բարեփոխումների արդյունքում ստացվեց այնպես, որ պետական վերահսկողություն այս ոլորտից ընդհանրապես բացակայեց եւ այս 21 թվականի հուլիսի 1-ից ուժի մեջ մտավ 2019 թվականին աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխությունը, ըստ որի ամբողջությամբ վերականգնվում է այսօր գործող առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի վերահսկողական գործառույթները նաեւ աշխատանքային օրենսդրության նկատմամբ։ Սա նշանակում է, որ աշխատող քաղաքացիները հնարավորություն են ունենում իրենց խախտված իրավունքների պաշտպանությունը հայցել ոչ միայն դատական կարգով, այլև դիմելով վարչական մարմնին եւ իրականացնել արտադատական ուրեմն իրավունքների պաշտպանություն։ Այս կոնտեքստում շատ կարևորում եմ նաև տեսչության կարողությունների բարելավումը, նոր մարդկային եւ նյութական ռեսուրսների ներգրավումը եւ նոր աշխատավոճի որդեգրումը։ Այս համատեքստում կարևոր եմ համարում նկատել նաև, որ վերջին տարում բավականին աշխատատեղեր դուրս են եկել ստվերից, սա նաև ոչ միայն աշխատանքի տեսչության, նաև հարկային մարմինների գործունեության արդյունքում էր։ Խոսելով աշխատանքի իրավունքի նկատմամբ պետական վերահսկողության մասին, հարկ է նկատել, որ մենք ունենք նաև ոչ պետական վերահսկողական մեխանիզմներ, աշխատողների ներկայացուցչական մարմիններ, արմիությունները, որոնք ցավոք այդպես էլ չդարձան այնքան հզոր, ինչպես օրինակ իրենց իրավանախորդներն էին, այն պարզ պատճառով, որ արհեստակցական միությունները որպես կանոն ունեն ֆինանսական կախվածություն գործատուից եւ նրանք իրավական բավականաչափ լծակներ չունեն ազդելու գործատուի որոշումների կայացման վրա։ Այս առումով նախորդ գումարման ազգային ժողովում ձևավորվել էր ոչ ֆորմալ, այսպես մի աշխատանքային խումբ արհեստակցական միությունների մասին օրենսդրության փոփոխությունների համար։ Այդ խմբի աշխատանքները հուսամ կշարունակվեն նաեւ այս խորհրդանում։ Այստեղ մենք ունենք նաեւ աջակցություն միջազգային կազմակերպություններից միջազգային փորձի ուսումնասիրման հետ կապված եւ
Աշխատանքային խմբում ներգրաված էին ճյուղային արմիությունների ներկայացուցիչներ։ Ես կարծում եմ, որ հիմնական կոնցեպտուալ հարցերի շուրջ մենք եկել ենք նրանց հետ համաձայնության եւ կշարունակենք աշխատանքները արհեստակցական միության մասին նոր օրենքի կամ այդ օրենքում փոփոխություններ կատարելու շուրջ, այն հաշվառմամբ, որ նրանք լինեն շատ ավելի լիազորություններով մեծ, լծակներ իրավական ունենան եւ կարողանան նաեւ ինչպես որպես հկներ, որպես միավորումներ իրենց անդամների շահերը ուղղակիորեն պաշտպանել դատարանում։ Կուզեի խոսել մի փոքր նաև ընտանիքի պաշտպանության եւ ժողովրդագրության հետ կապված մեր առած ծրագրերից եւ դեռ անելիքներից։ Երեխաների հիմնահարցերի ոլորտում առանցքային է համարվելու երեխայի իրավունքների լիարժեք իրացման համար նպաստավոր պայմանների ստեղծումը, շարունակվելու է երեխաների մուտքը հաստատություններ կանխարգելելուն ուղղված ծրագրերի իրականացումը, երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացման եւ ներդաշնակ զարգացման ուղղված քաղաքականության արդյունքում շարունակվելու է իրականացվել երեխաների շուրջօրյա խնամքի հաստատություններից դուրս բերումը եւ ընտանիքների հետ վերամիավորումը։ Հարկ եմ համարում ընդգծել, որ միայն 20 թվականին 20 երեխա վերադարձել է կենսաբանական ընտանիք։ Ընտանեկան օրենսգրքում, երեխայի իրավունքների մասին օրենքում եւ հարակից այլ օրենքներում փոփոխություններ կատարելու արդյունքում կստեղծվեն նոր մեխանիզմներ մանկալքությունը կանխելու, երեխայի որդեգրման եւ խնամատար ընտանիքում ապրելու գործընթացը վերահսկելու եւ բարելավելու համար։ Հարկ եմ համարում ընդգծել, որ մենք քրեական օրենսգրքում արդեն իսկ քրեականացրել ենք ծնողական իրավունքից հրաժարվելուն հակելը կամ հարկադրելը մանկալքությունը կանխելու նպատակով։ Նաեւ 2019 թվականին վարչապետի որոշմամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, որը ղեկավարում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարը եւ որի անդամ եմ ես, վերաբերում է որդեգրման համակարգի բարեփոխումներին, նպատակ է դրված վերհանել այն օրենսդրական եւ իրավակիրառ պրակտիկայի խնդիրները, որոնք հիմք են տալիս ապօրինի որդեգրումներ իրականացնելու ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային որդեգրումներ։ 2020 թվականի հուլիսի 1-ից ավելացրել ենք երեխայի ծննդյան միանվագ նպաստի չափը, առաջին եւ երկրորդ երեխայի համար սահմանելով 300,000 դրամ, 50 եւ 150,000-ի փոխարեն։ Ավելացրել ենք մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը, ընդ որում նորամուծություն է կատարվել գյուղական համայնքում բնակվող ծնողին եւս տրվում է 26,500 դրամ երեխայի նպաստ մինչեւ 2 տարին լրանալը, իսկ եթե ծնողը գյուղական համայնքի բնակիչ է եւ աշխատող, ապա այս նպաստի չափը կրկնապատկվում է։ Մեր падգամավորների օրենսդրական նախաձեռնության արդյունքում մի կարևոր փոփոխություն տեղի ունեցավ, ներմուծվեց հայրության արձակուրդ ինստիտուտը, ինչը նշանակում է, որ երեխայի ծնվելու դեպքում 1 ամսվա ընթացքում հայրը կարող է 5 աշխատանքային օր վճարովի արձակուրդի իրավունքից օգտվել։ Իհարկե գործող աշխատանքային օրենսգրքում կար այդ իրավունքը հայրության արձակուրդը, բայց այն չվճարվող էր եւ այն բոլորովին չէր խրախուսում հայրերին օգտվելու այդ իրավունքից, ինչը կարծում ենք, որ վճարովի դարձնելու պարագայում ինստիտուտը շատ ավելի հետաքրքիր կդառնա։ Ժողովրդագրական իրավիճակի բարելավման համատեքստում մշակվելու եւ ընդունվելու է օրենքի նախագիծ բազմազավակ ընտանիքների ուրեմն սոցիալական ապահովության եւ նախատեսում է, որ մինչեւ 6 տարեկան երրորդ եւ հաջորդ երեխաների համար ամսական առնվազն 50,000 դրամի չափով կտրամադրվի ուրեմն աջակցություն։ Դայակ պետության աջակցության ծրագրի մասին արդեն խոսեցի, ինչը նշանակում է, որ աշխատող ծնողները հնարավորություն կունենան նաև երեխայի խնամքի արձակուրդից հետ վերադառնալ եւ կազմակերպել իրենց ուրեմն աշխատանքը եւ համատեղել իրենց մայրությունը աշխատանքի հետ։ Եվ վերջինը, որի մասին կուզեի նշել, օրենսդրական փոփոխությունների արդյունքում նաև դյուրինացվել է երեխայի ծննդյան գրանցումը, որն այսուհետ իրականացվում է բժշկական կենտրոններում, զերծ պահելով ծնողներին այդ թղթաբանության կամ մեկ կազմակերպությունից պետական հիմնարկից մյուսը գնալու թղթաբանության ուրեմն այդ խնդիրներից։ Հարկ է նկատել, որ սոցիալական ոլորտը 2020 թվականին ունեցավ ծանր ժամանակահատված պայմանավորված
կատարված COVID-ի համավարակով, այնուհետև պատերազմի հետևանքների հետ կապված եւ սոցիալական արկա խնդիրներին գումարվեցին նաեւ չնախատեսված ծավալի մեծ խնդիրներ, որոնց շուրջ իրականացվել են աջակցության ծրագրեր եւ COVID-ի հաղթահարման սոցիալական ծրագրեր եւ ուրեմն տնտեսական ծրագրեր, որոնք ամբողջությամբ զետեղված են կառավարության կայքում։ Ձեր վստահության քվեն ստանալու պարագայում, հարգելի գոլեգաներ, հանձնառու եմ, որ աշխատանքները հանձնաժողովի կկազմակերպեմ այն հաշվառմամբ, որ արդյունավետորեն իրականացվեն ոլորտային մեր ծրագրային քաղաքականությունը, նաև համագործակցելով ընդդիմադիր խմբակցության մեր գործընկերների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։